Հետևում եք ամուսարում ինչ հակատարվում։ Անպայման միշտ առաջ օրվանից։ Եկել եք սատարելու։ Մամ, ես պատրաստ եմ։ Ինչ եք անում, քրիչ եք անում։ Մեր հողը ջուրն է պահում։ Թուրքաս է։ Հա, ոչ չէ։ Թուրքա։ Ես սամանը, սամանը պահում, եկել եք պահում։ Ինձ 4-8 պոստ ունեմ ես, պահին ամեն ինչ կա մոտս։ Տես չունեմ։ Ինչ խորհուրդ կտաք, դուք էլ մեծ պայքարի մեջ եք անցել եք։ Ես անցել եմ պայքարը, չեք պայքարում, մեր հող ջուրն է պահում, ջիգեր։ Ումտեմ պայքար։ Ինչ խորհուրդ կտաք տղաներին։ Տղաները խորհուրդ եմ տալիս քրիչանեն։ Մեր եղբայրները նստեն երկնան։ Ճանապարհը չփակեք։ Ու ժորտ կան հանգստանան դնան։ Ո՞վ է գալիս խանգարելու, ասի թող գնաս։ Ես բան չունեմ։ Կառավարության ինչ ունեք ասել։ Կառավարությունը մեր Նիկոլի Ցավոտան եմ, ձեր կողքին կա գնաց։ Ինք պահել։ Ինք պայքարել արդարության, իմ արդարության տիպ։ Բա ինչ չի ես հարցուշուտ լուծում։ Լուծելու է, լուծելու է։ Վստահ եք։ 5 տարի չարչարեցին լուծից չուտուն։ 5 տարի չարչարեցին։ Չար տանջել են։ Դարա երկուս ես տոնի, բայց ձեր քարտ կտեվի։ Ձեր ինչ տանջել են, դու գիտեք։ Լավ։ Թո բողոքան չնիս։ Իսկ ձեր մոտ այդ հանքարդյունաբերությունը որ կա, ի՞նչ եք մտածում, ի՞նչ ռիսկ կլինի ստեղ։ Հա, որ ստեղը լինի։ Չէ, ստեղ չի կարելի։ Բախի չեք ուզում որ ստեղ լինի։ Չի կարելի, բայց մեր 70 տարի հանք կա։ Բայց ձերը չի կարելի։ Ձեր մի կտոր ես կողմնա, եթե ստեղ բացեն, ստեղ փչանում ես։ Ամեն ինչ փչանում։ Ձեզ պետք չէ։ Ձեր ստոնը սանատորները, ձերը նոր մի հոտ ոչխարը գալիս։ Ոչխարը պահեք, ով պահեք, սանատորը մակրոտում։ Կապրե։ Ծառը կան, ծիրանը կան, մեր դուք ոչ մի բան չկա ջիգը, չէ կապրում։ Օգուտում զբաղվի։ Միչև սա չէի կապրում։ Դա ոնց ապրում են։ Ապրում են, գիտե։ Ինտեր առաջ ոնց են ապրում, մեր սաներ ոնց են ապրում։ Նայ, այնժ դու փորի։ Ոնց է կապրում։ Շատ լավ։ Շատ լավ, հիմա լավ կապրի։ Ո՞տո ո՞ եկել ներդրում կնայ իրաց գյուղում ներդրում։ Գինա տոնը քանդի ինքը ինը փոխսան։ Ստե ոչ մի ջերմուկը չկա, որ ներդրում անի, փող բերի։ Իրա փողնի տանին ու գուքան։ Իրա տուն տեղ կան։ Մեկ ոչ բան չի գուզ։ Մեկ մահ ջուր, մեզ հանդ տողն ու կապրի, չէ կապրի։ Շատ ոլա բրի։ Քաջարանից շատ են գալիս ջերմուկ հանդստանալու։ Ջերմուկ կես, բայց հանը տոլ բոլ աշխատողները գալիս էստեղ։ Ես չեմ եկել, հիվանդ մարդ եմ եկել, մեր գորովան։ Ինչ խնդիրներով են հիմնականում Քաջարանի հանքում աշխատողները ջերմուկ գալի հանգստանալու։ Դե աշխատում են ելու մարդիկ։ Գալիս են մի 10-15 օր հանգստանալու։ Չէ, ասում եմ, ինչ հիվանդություններով են գալիս։ Ոչ, հանքում հիվանդություն չկա։ Հա, ուզում եմ հարցնեմ ձեզ, էլի այնտեղ ապրող եք։ Ու ամենտեղ հիվանդություն կա, դա ինչ չէ։ Դե գալիս է։ Մեր գնաք բան վրաստա։ Մեր փող գերեք մեր Հայաստանում, էլի։ Պինտ կաչեք, ոչ մեկին չթողնե գանջ, ոչ է քրիչանեք, մեր միլիցիա եղբայրների հետ միասին։ Ահա, բա մեր եղբայրներն են։ Իրաք մեր կողմն է, դի չէ, տշնամի չի։ Ինձ էլ է տարել է, կաղմազները տարել է, տանջել է, ինգիշեր հանել են, տարել են։ Ձեր կողքին չէ։ Գյուղս չի մնա, եկեք տեսեք զարգանում է, գյուղս լուսավորել եմ, ես ու թազա ջրեր եմ քաշում, են ասվալտը պատում ունում։ Են լավ ջրեր կան արդեն։ Եկեք, փոշոտ դնում։ Եկել ենք մի անգամ, էլ ենք։ Եկեք, լավ չեք եկել։ Եկեք, եկեք, գնացեք։ Մի զոր եք էլի ջիգե։ Մի կտոր հայ եք էլի։ Հա, մի բուր։ Մի բուր էլի։ Եկան կամպայման։ Լավ է, ջիգե։ Ոնց էլի չի։ Չէ, մենք պայքարը հանդիպում։ Եթե ով է տվել հանդիպում։ Ապա։